վերշատ կա, որ հասնենք։ Հանգիստ, հանգիստ, ես քեզ տուն կտանեմ։ Լավ չես հասկանում, որ ասեմ բերին մոտի չգաս։ Կներեք։ Բաբ, դու մտածեցիր մաման, ա՞։ Հա, բոլես, մտածեցի մաման էր։ Դու կարող ա մամային նստես, է ինքը հենց նոր գնաց։ Ինչ։ Հա, բաբ, մաման էլ, ինքը եկել էր ինձ տեսնելու ու հենց նոր գնաց։ Կսպանեմ քեզ աստեղ։ Բաբ, դու ինձ արդեն վախացնում ես։ Արի նստի մեքենան։ Բա դու ուր ես գնում։ Ես կարևոր զանգում եմ։ Անջատել ես, հա, դու սենց ես կտենաս ոնց։ Մերի, դու չես ուզում ուրիշ դպրոցում սովորես։ Ուրիշ դպրոցում, բայց ինչի։ Դու ասենք ավելի լավ դպրոցում բարես, հա, ինչ կասես։ Դու ուզում ես ինձ ուրիշ դպրոց տանես, որ ես մամայի հետ չհանդիպեմ։ Լևոն, մամա, դու վարձով տուն ես փնտրում։ Ինչ։ Լևոն, նորից եմ հարցնում, թեպետ դու շատ լավ է լսեցիր հարցս։ Վարձով տուն ես փնտրում։ Իսկ ինչ ամամ, դու իմ սենյակում ամեն ինչ իրարահան ես արել, հա։ Ես քեզ հարց տվեցի։ Հա, փնտրում եմ։ Ինչի համար, ինչի տա պետք։ Ընկերներից ես մեկին ա պետք, մամ։ Ու դու իրան չես ճանաչում, մամ։ Լևոն, ինձ ինչի ա թվում, որ դու նորից ստում ես։ Լավ էլ իմամ սկսվեց։ Հիմա սկսել ես ինձ հետևելու, ամեն ասածից վրա կասկածում ես։ Հա, Լևոն, կասկածում եմ, որովհետև դու տեղիք ես տվել։ Լավ էլ իմամ, ա։ Հասանք, իչի։ Չէ, ես մեր տունը չի, ես տեղ չեմ ապրում։ Հիմա ներս ենք գնում, ես մի քիչ գործեր ունեմ, հետո կտանեմ տուն, իչի։ Չէ, ինձ տուն տարեք, ես իմ մամային եմ ուզում ու Արամին։ Ես արդեն ջղայնանում եմ, իչի, ես քեզ խոստացա, որ տուն կտանեմ, ուրեմն կտանեմ, մի քիչ ածկուտես, կհանգստանաս, հետո երեկոյան անպայման քեզ տուն կտանեմ։
Այսօր ինչ լարված օր էր, չէ՞։ Լարված օր։ Այն էլ շատ լարված։ Ինչու՞։ Դե ոստիկանությունից էին եկել, այդ երեխաների անհետացման հետ կապված։ Միայն թե չեմ հասկանում, ծնողներին տույժի ենթարկելու փոխարեն դպրոցից են կարչել։ Մենք ոչ դասարանի համար ենք պատասխանատու։ Միթե ծնողը չի կարողանում դպրոցից տուն, տնից դպրոց տանել բերել։ Ինչ արեցիր։ Դե ինչ որ ասել էիք Տիկին Շեկոյան։ Վստահ ես, որ ոչ ոք բերանը չի բացի։ Այո, վստահ եմ, որովհետև ես չթողեցի, որ իրենք առանց ինձ խոսեն։ Լավ։ Մնում է այդ համպետք աղջիկը շուտ գտնվի, թե չէ մայրը բողոքելու հետ սեր ունի։ Իմ դեմ չի կարող բողոք ներկայացնել։ Ինչու ես այդքան վստահ։ Ես անտեղի դիտողություն չեմ։ Նարեցեք։ Պարոն Ղազարյան։ Այո։ Բան հայրը։ Ոչինչ չի եղել, Նելի։ Չէ, ուղղակի շատ մտահոգ տեսքով գնում գալիս եք։ Ես մտածեցի, բան հեղել։ Մտածում եմ։ Հետաքրքիր, այն չի մասին եք մտածում։ Գյուտիս մասին։ Խոստացել եմ պատասխանել և մինչև հիմա պատասխանը չեմ ստացա, չգիտեմ, հավանել են, չեն հավանել։ Իսկ ինչու՞ չեք զանգում։ Զանգել եմ, ասում են 2 օր է ինչ ուղարկել ենք, չնայած ես ոչ մի նամակ էլ չեմ տեսել։ Առավոտյան գալիս եմ բոլորի շուտ, երեկոյան գնում եմ բոլորից ուշ, բայց ոչ մի նամակ չեմ տեսել։ Լավ, երևի մոռացել եմ։ Մոռացել եմ, ուզում եք ասել ինձ մոռացել են, այո։ Չէ, ձեզ չէ, ուղղակի երևի հասուն են շփոթել, հա։ Այո, եւ գուցե գյուտս ծիծաղել է թվացը եւ նույնիսկ մի ծրար որոշել են խնայել։ Չէ, կուղարկեն, հաստատ կուղարկեն, ու կարծում եմ դրական պատասխանը։ Լավ, գնամ տեսնեմ ընկերիս կարիս։ Լավ։ Դա չէ, այսօր տեղը չէ գտնում։ Ինչի՞։ Ինչի՞։ Որովհետև կարոտել եմ քեզ։ Գիտես, չէ դպրոցը այնքան դատարկ էր, խորթ պատերը։ Իսկ ես վարկանոյն էի աշխում, որ գայով քեզ տեսնեի։ Վախենում եմ։ Սկսեցիր, Միլենա, ինչի՞ց ես վախենում։ Վախենում եմ, որ մեզ մոտ ոչինչ չի ստացվի, ու կկորցնեմ քեզ։ Գնանք Միլ։ Դես։ Ասի ինչա։ Սրանք տանը ասցիներ են, որոնք պիտի միասին նայենք, բայց գիտես, շես մի տուն եմ հավանել, ուզում եմ, որ դու էլ տեսնես, բայց նա, եթե չհավանեցիր, այնքան տուն ման գանք, մինչև որ քո ուզածը լինի։ Լևոն, ինձ համար մեկա, թեկուս խրճիթ լինի, մենակ թե դու կողքս լինես։ Գիտես, շատ ես շատ եմ սիրում, ու քանի գնում ասեր ես ավելի աշատանում։ Մի բան ասեմ, չես հիասթափվի։ Ինչի, ինչ ես ասել։ Ընկեր Պետրոսյանին պատմել եմ։ Ինչ ես պատմել։ Որ ուզում ենք միասին փախնել։ Միլենա, լավ էլի։ Լավ է, դեպքում մեղքդ կքավես։ Մեղքս։ Լավ, հա, մեղքդ։ Արի հիմա քայլենք։ Բայց ընկեր Պետրոսյանը ասեց, որ անպայման տեսնես իրան։ Տեսնում։ Այո։
colgada de este sentimiento. Ուսում չէ թանք ընկիշ լիզային զբաղասնենք։ Լա բարա բերշտուա, դու որ իրկու բաժակ խմմեր չէ, կեզ են էց ես կործնով, որ մի տասոքով ման են գալի չեն գտնում։ Ուս վախում ես, ա։ Վախենալը որն արա, պրոստը չի դզմ ջոգը, մեզ ես ձերտուն գալի գնում եմ, որ թռնեմ լիզայի ունքերիս կախվեմ, էտի սիրուն չի, ամել որ շանը խպում են, տիրոչը խաթրեն։ Արտակ, տերը հերս ա, ինքդ էլ իմ մոտ ընդհանրապես խաթր չունի։ Օրա, այս դու ինչ ուտող ուրացող դա դուրս է կարարա։ Արա, այդ նու արդեք ու ամար այդքան բանը, արա, հասկնում ես։ Երեսա պարտավորա, որ անի այդքան բան։ Հրա մորացել ես են սոված օրերը, տարա, հրաշ տաքսի սերվիզ էր բաց է, բայց հրաշքով պրծար այդ տաքսի սերվիզից, հիշում ես չէ, որ պետք է թեր դարդվեիր։ Հիմա լսի խելոք, երես կյանքում ունես մատ վատ բան արե, ուրիշ կան լավ բան անի, տեղը չի կարա հանի, հենց որ, որս պարտավորությունն է, չէ բերես լսնի։